մենք բացառում ենք, որ մեր հաշվանակից հետո Երևան քաղաքում որևէ պատմամշակութային հուշարձան որևէ ոտնձգության ենթարկվի, եւ իհարկե այսօր շատ մեծ քանակությամբ պատմամշակութային Ինչ վերաբերում է կանաչ տարածքներին, ցանկացած տեղ ոչ թե հնարավոր է կանաչապատմանը, այլ կանաչապատմանը։ Մենք մեր ծրագրում դրել ենք, որովհետև կանաչապատման խնդիրը առանձին դերսած վարչական շրջանի խնդիր չի, մենք կարծում ենք, որ Երևան քաղաքը պետք է ուղղակի կանաչ գործիով, մեր անտառային, մեր քաղաքային անտառով, իսկ Երևան քաղաքում ընդհանրապես մենք պլանավորում ենք 500,000 ընկել առաջիկա 5 տարվան կառուցապատման հետ կապված վերահսկողություն կենտրոնում հատկապես ավտոկայանատեղիների կարիք կա, խնդիր կա, եւ ես կարծում եմ, որ դա մի ոլորտ է, որ մասնավորին նույնպես պետք է հետաքրքրի, որովհետեւ ինչպես աշխարհի շատ մեգապոլիսներում Երևան քաղաքում էլ ավտոկայանատեղերի բիզնեսը նույնպես կարող է հետաքրքրի լինել մասնավորներին, եւ մենք այստեղ պետք է հնարավորություն ստեղծենք, որպեսզի ներդրումները կար